Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք Հայաստանի ռազմական աշխարհագրություն գրքի հեղինակ Համիկ Սայադյանի հետ։ Ողջույն, պարոն Սայադյան։ Պարոն Սայադյան, կխնդրեմ մի փոքր պատմեք ձեր մասին և նաև ասեք, թե ինչու որոշեցիք գրել այս գիրքը։ Ես ծնվել եմ Հարազուրի մարզի Երկինդուղում 1968 թվականին, ավարտել եմ տեղի միջնակարգ դպրոցը երազանցությամբ, այնուհետև իմ պատանեկան տարիների երազանքներ աշխարհագիր դառնալ, մասնակցել էի օլիմպիադաների, մանրապետական, միութենական, հավելել էի, ընդունվել եմ Երևանի պետական համալսարանի աշխարհագրության ֆակուլտետը, այն ավարտել եմ 1993 թվականին, ընթացքում 2 տարի ծառայել եմ խորհրդային բանակում։ Իմ ուսանողական տարիներին արդեն սկսել էր Արցախյան ազգագրական շարժումը և բնականաբար ես չէի կարողանում ասեմ մնալ, մանավան որ ունեի բավականին փորձ ռազմական մասնագետի դիտանկյունից։ Որպես տանկիստ մասնակցել եմ Արցախյան ազատամարտին, այնուհետև ավարտելուց հետո, երբ որ մեր ջոկատը, հիմնիդ ազգայազյանի ազատագրական բանակ ջոկատը միացավ բանակի կազմեց կորիզներից մեկը, ես նույնպես դարձա Հայաստանի Հանրապետության բանակի առաջին սպաներից մեկը և կանոնավոր բանակի հիմքերը սկսեցինք դնել։ Այնուհետև սովորել եմ ռազմարվեստ տարբեր երկրների ռազմաուսումնական հաստատություններում, մասնավորապես Եգիպտոսում, Չինաստանում, Գերմանիայում և այնուհետև և ձեռքբերված փորձը և գիտելիքները տարբեր երկրներում հավաքված իմ մոտ միտք առաջացրեց, միտքը լացավ, այդ ամեն ինչը ամփոփել գրքի մեջ, որը և կունենա աշխարհագրական և ռազմական գիտելիքների միասերման համախմման ձև։ Շատ լավ, ասացիք, որ նաև ուսումնասիրել եք ռազմական արվեստ, այ աշխարհագրագետի համար ինչքան ով էր հեշտ ռազմական արվեստ ուսումնասիրելը, ու ինչու եք հենց տարբեր երկրներ գնում, արդյոք նրանց փորձը Հայաստան բերելու և այստեղ տեղում կարողանալու ծառայեցնելու համար։ Իհարկե, ռազմարվեստի հիմնական բաղադրիչ մասերից մեկը դա աշխարհագրական էլեմենտն է, աշխարհագրական միջավայրը, որտեղ տեղի ունենում այդ ռազմական գործողությունները, մարտավարական, օպերատիվ ռազմավարական, ինքը կատարվում է աշխարհագրական տեղանքում, վայրում, մեծ տարածքների վրա, բնականաբար այդ տարածքների ֆիզիկական, տնտեսական էլեմենտները ունենում են ազդեցություն ռազմական գործողությունների վարման վրա, դա պատմությունից ապացուցված է և որպես գիտություն ռազմական աշխարհագրությունը ծագեց Եվրոպայում 19-րդ դարի սկզբներին, երբ որ Նապոլեոնյան պատերազմների ժամանակ արդեն պատերազմները ընդգրկում էին մեծ տարածքներ և հրամանատարներին անհրաժեշտ էր գիտելիքներ այդ տարածքների աշխարհագրության վերաբերյալ, ֆիզիկական, բնակիչների, տնտեսական, կոմունիկացիաների, ճանապարհների վերաբերյալ։ Իհարկե, այն պետությունները, ովքեր ունեն հին պատմություն, որտեղ մարտական արվեստը եղել է, շատ հետաքրքիր ուսումնասիրել է պետությունների ռազմարվեստը, այդ պատճառով էլ ասենք Եգիպտոսում դեռ թվարկությունից առաջ հարավոնների ժամանակ օգտագործած տարբեր պատերազմների ժամանակ բնակիչական պայմանները տեղանքը, Չինաստանը, որը աշխարհին տվել է ռազմարվեստի տեսության երևի առաջին ուսումնասիրություններից մեկը, մեր թվարկությունից առաջ 5-րդ դարուսուն, Գերմանիայում, որտեղ որը հայտնի աշխարհի արդեն նոր դարերի պատմության մեջից հայտնի ռազմարվեստով բոլորը հետաքրքիր էր, իհարկե այդ ամեն ինչի հետ մեկտեղ շատ հետաքրքիր էր հայկական լեռնաշխարհի միջավայրում ձևավորված ռազմարվեստը։ Պարոն Սայադյան, այ ավելի շատ մեր հեռուստադիտողին կհետաքրքրի այն, որ ձեր գրքի մեջ զետեղված են 6 առանձին գլուխներ,
որոնք որ իրենց կարևորությամբ մեկը մյուսին չեն զիջում եւ հույս ունենք որ առանձին գլուխներին մենք կանրադառնանք մեր մյուս հաղորդումներում այս պահին կխնդրեմ ընդհանուր ներկայացնել այն պատկերը ինչը որ կա ձեր հեղինակած գրքում նախ գիրքը հայերի իրականության մեջ առաջին անգամ ռազմական աշխարհագրությունը ներկայացնում է որպես գիտության առանձին ճյուղ որպես աշխարհագրական գիտության ենթաճյուղ իհարկե աշխարհագրությունը վերջին իր սկզբնավորման տարիներից եւ մինչեւ 20-րդ դարի կեսերը մինչեւ վերջերս համարվել է գերտերությունների կարծես գիտություն, որովհետեւ գերտերություններն էին, որ մեծ տարածքների վրա իրականացնում էին ռազմական գործողություններ, ունեին կայսրություններ, որը տարածվում էր հեռավոր արևելքից մինչեւ արևմուտք տարբեր մայրցամաքների վրա եւ իրենց այս գիտելիքը կարծես շատ ավելի անհրաժեշտ էր բայց մեր համար ես իմ արժե խնդիր եմ դրել Հայաստանի հանրապետության տնտեսական պոտենցիալը, ռազմական պոտենցիալը սուղ իրավիճակում ինչպես օգտագործել բնական պայմանները, աշխարհագրական գործոնը, աշխարհագրական տեղեկատվությունը, աշխարհագրության մեթոդները ինչպես կիրառել, որ կարողանաս ունենաս առավելություն հակառակորդի նկատմամբ։ Ամեն ծառուտի իմանալու նշանակությունը։ Իհարկե, երբ որ մարտավարական մակարդակն է, դու պետք է իմանաս ամեն ծառուտու, ամեն փոստ, երբ որ օպերատիվ մակարդակն է, պետք է իմանաս լեռնաշտաբեր գետեր, երբ որ ռազմավարական մակարդակն է, պետք է իմանաս ավելի խոշոր մարտավարներ, նեղուցներ, հարևան պետություններ, ռազմական բլոկներ եւ այլն։ Այդ իր մեջ ամփոփում է առաջի գլուխը, ինչու վեց գլուխներ առաջի գլուխում հիմնականում մենք ես խնդրի եմ դրել ներկայացնել նախ ինչ է իրանից ներկայացնում ռազմական աշխարհագրությունը, ինչ մասշտաբներ ունի, ինչ ենթաճյուղեր ունի, տարբեր հեղինակներ, դրա համար հետազոտել եմ և եվրոպական, և ամերիկյան, և ռուսական, և արևելյան այդ դիտությունները, բայց այդ ամեն ինչը իր հետ մեկտեղելով շատ խոր ուսումնասիրություն է կատարվել նաև Հայաստանի ռազմարվեստի պատմության մեջ աշխարհագրական գործոնի դերի վերաբերյալ առանձին գլխով է ներկայացնում։ Եվ այդ ռազմարվեստը ներկայացնում է աշխարհագրության էլեմենտների հաշվառմամբ երեք մակարդակներում դա մեզոմակարդակ, միկրոմակարդակ եւ մեգամակարդակ, այսինքն մասշտաբները ավելի մեծացնելով քիչ առաջ մենք խոսում էինք ծառուտից սկսած մինչեւ խոշոր լեռնաշղթաներ, ծովեր, մայրցամաքներ եւ այլն։ Մյուս գլուխներում աշխարհագրության արդեն տարանջատումներով կա Հայաստանը որպես այդ տարբեր մակարդակներում, ռազմաշխարհագրական մակարդակներում Հայաստանի տեղը եւ դերը Հայաստանի ֆիզիկաշարագրական պայմանների ռազմաշարագրական բնութագիրը Հայաստանի տնտեսական պայմանների ռազմաշարագրական բնութագիրը Հայաստանի տեղը եւ դերը տարածաշրջանում ռազմաշարագրական դիրքով Հարավկովկասյան տարածաշրջանում եւ ավելի լայն ավելի լայն վերսիաս Իսկ ռազմաշարագրական դիրքով Հայաստանի տեղադիրքը ինչքանով է կարևոր։ Իհարկե, դա մանավանդ ռազմավարական մակարդակում շատ կարևոր է, թե ովքեր են նախ ինչ երկեր մենք ունենք դեպի կոմունիկացիայի միջազգային այդ ճանապարհներ, ես կարող եմ ձեզ ասել, դա պատմությունից մեզ ձեր է խաղացել Հայաստանի վրա։ Մենք միշտ ասում ենք, արևելք արևմուտքին, հյուսիս-հարավին կապող ճանապարհների վրա է գտնվել Հայաստանը եւ հենց դա ճակատագրական դեր է ունեցել հյուսիսի հարավի արևելքի արևմուտքի գերտերությունները միշտ իրենց ճակատամարտի վայր կամ այս տարածքի իրենց ենթարկեցնելու համար պատերազմներ են մղել մեր հայկական լեռնաշարում, այ դա կոմունիկացիաների տեսակից։ Շատ դեպքերում պարոն Սայդյան ասում են, որ կարելի է նաև օգտագործել երկրի դիրքը ռազմավարական որոշակի հարցեր լուծելու համար, այսինքն եթե ես կարողանում եմ իմ դիրքով ապահովել ինչ-որ մեկի անվտանգությունը, ապա այս դեպքում պետք է մյուսներն օգնեն երկրին։ Մենք կարող ենք արդյոք նման բանի մեջ մտնել։ Իհարկե, մենք պետք է օգտագործենք ոչ մենակ այն ինչ որ ունենք, այլ մենք ստեղծենք այնպիսի դիրք, օրինակ կոմունիկացիոն դիրքերը, եթե այսօրվա դրությամբ մենք արդեն տեսնում ենք ռազմատնտեսական, տնտեսական տեսանկյունից արևելք արևմուտք կոմունիկացիաները կարծես
անցնում են Ադրբեջանով, Վրաստանով, Թուրքիայով դեպի արևելք, այս արևելք արևմուտքին ճանապարհում են, երկար տարիներ ասվում է այդ ծրագրերի մասին, բայց չի իրականացվում, կարելի իրականացնել հարավը հյուսիսին կապող այդ տնտեսական կոմունիկացիոն ծրագիրը, որը կարող է կապել Պարսից ծովը Սև ծովի հետ եւ բնականաբար այդ ավազանի երկրների հետ Հայաստանի տարածքով։ Ինչու է դա կարևոր, որովհետեւ եթե արևելք արևմուտքին կապվում է հիմնականում թուրքալեզու երկրների տարածքներով, ինչը շատ երկրների համար ավելյալ վտանգ է ստեղծում, Հայաստանը կարող է անվտանգ գոտին հանդիսանալ հարավը հյուսիսին կապելու համար, կամ առանձին էլեմենտ հանդիսանալ այդ ճանապարհի այդ հատվածի վրա, որ գերիշխող դիրք չունենան թուրքալեզու երկրները, կամ որոնք ունեն պան-թուրքիստական, պան-իսլամիստական ինչ-որ ծրագիր։ Իսկ այս պահին մեզ ինչն է խանգարում նման ծրագիր իրագործելու համար, գուցե ֆինանսական կամ այլ խնդիրներ, թե պարզապես կամքն է պետք, ցանկությունը։ Պետք է այն երկրները, որ ովքեր ներգրաված պետք է լինեն, իրենց համոզես, որ այդ ծրագիրը ոչ միայն քեզ է կարևոր, այլ նաև իրենց հետ, բացի դա բոլոր երկրներն էլ աշխում են իրենց տնտեսական շահը այդ ծրագրերից, տնտեսական և ռազմավարական շահը, որ իրենց համար կարևոր է, ինձ թվում է լավ աշխատելու դեպքում հնարավոր է իրականացնել։ Պարոն Սահակյան, թերթելով ձեր գիրքը, վստահաբար ասում եմ, որ հասկանում եք ամբողջությամբ եւ ըմբռնել եք ռազմարվեստի լեզուն։ Այս դեպքում կխնդրեմ անդրադարձ կատարեք Հայաստանի Հանրապետության ռազմական իրավիճակին եւ այն քայլերին, որոնցով այժմ շարժվում է։ Հայաստանը ինքը հայկական լեռնաշխարհը մի առանձին որպես միավոր, կարծես իր լեռնաշխարհների եւ մարդամակում կենտրոնում գտնվելու դիրքով ապահովված էր։ Նա ուղղակի բնական մի միջնաբերդ էր, որը մի կողմից տարանջատվում էր փոքրասիական, մի կողմից իրանական սարահարթերից, և ինքը իր բարձր դիրքով տարանջատվում էր։ Ներկայիս Հայաստանի Հանրապետության առաջնահերթին նորից այդ ֆիզիկական դիրքով, ավելի բարձր դիրքով, ինչ է տալիս այդ բարձր դիրքից առաջնահերթին ջրային ռեսուրսները սկիզբ են առնում գետերը և ուսում են մյուս երկրների տարած, և ճիշտ քաղաքականություն վարելով այս դեպքում կարելի է իրականացնել։ Բացի արևելք արևմուտք միջանցքի մասին մենք խոսեցինք, իհարկե դա շրջանցում է Հայաստանի Հանրապետությունը, իսկ իրականում ավելի կարճ ճանապարհով դա պետք է անցներ Հայաստանի Հանրապետության տարածքով, հակամարտության արկայության պայմաններում դա հնարավոր չի եղել իրականացնել, բացի դա բնականաբար Թուրքիայի և Թուրքալեզու ժողովրդների հեռում գնացող մտադրությունների պատճառով դեպի չի եղել իրականացնել։ Այո, տեսակետից բացի ֆիզիկաշխարհագրականը, Հայաստանն ունի չունի ասենք նավթային բարելիկային էներգետիկ ռեսուրսներ, բայց ունի հանքամանքային ռեսուրսներ, ունի ասենք ջրային ռեսուրսներ, Հայաստանի շատ կարևոր ռազմավարական առավելություններից մեկը դա մեր սկյուրքն է, որը ոչ միայն և ամենավերջին դեպքում կարելի զուտ ֆինանսական օգտվել, դա քաղաքական շատ մեծ պաշար է, որը կարելի օգտագործել, երբ որ ասենք Ադրբեջանը, Թուրքիան մեծ ֆինանսական միջոցներ են ներդնում Եվրոպայում, Միացյալ Նահանգներում իրանց տեսակետները առաջ տանելու, Հայաստանն արդեն ունի այդ պոտենցիալը այդ երկրներում առանց մեծ ֆինանսական ներդրումների կարողանա իր շահերից տխող հարցերի առաջ տանելու համար։ Իսկ ինչպես եք տեսնում գիտական պոտենցիալը ռազմարվեստում ներդնելու գործի մեջ։ Ռազմարվեստը շատ ճկում ու շատ արագ զարգացող, մանավանդ վերջին շրջանում, վերջին ժամանակներում շատ արագ, այո, ավելի դինամիկ, որովհետև դա կապված է գիտության զարգացման հետ։ Ներկայումս արդեն անցում է կատարում 6-րդ ծերունդի պատերազմերի։ Եթե նախորդ 3000 տարվա ընթացքում փոխվել էր ընդամենը 2 ծերունդ, ապա դրանից հետո ընդամենը 120-150 տարվա ընթացքում 4 ծերունդ պատերազմերի փոխվեց։ Ներկայումս մենք անցնում ենք 6-րդ ծերունդին, որ արհեստական բանականություն է, որը հեռակառավարվող համակարգեր են, որը ճշգրիտ թրթրային համակարգեր են, իսկ դա լրիվ գիտելիքների հետ կապված հարցեր են։ Խորհրդային Միությունում դեռ Հայաստանը շատ աչքեր ընկնում իր
գիտական պոտենցիալով եւ այդ պատճառով է շատ գիտական ինստիտուտներ, հիմնարկներ, ռազմաշինարարության համարաշխատող ծառայություններ տեղակայված են գիտատար ճյուղեր հենց Հայաստանում։ Ինչպես եք տեսնում նրանց խթանումը, այ օրինակ, եթե դուք լինեիք այդ ոլորտում ղեկավար անձ, ինչպես դա կխթանեիք, ինչ կանեիք։ Իհարկե աշխատանքը հիմա տարվում են, մենք ունենք շատ տաղանդավոր երիտասարդներ, որոնք եւ տեղում են ուսումնասիրում այդ ամեն ինչը եւ աշխարհի տարբեր հեղինակավոր ուղերում են սովորում։ Իհարկե հարկավոր է եւ այդ դիտելիքները ներդնել եւ աշխարհում արկա փորձ ներդնել եւ տեղում ստեղծել ուրույն կեր ժամանակակից տեխնոլոգիաներով ֆիզիկական նոր երևույթների հիման վրա ստեղծող միջոցներ։ Այսօր տեխնիկական միջոցները հակազման համար հակառակորդի հարկավոր է միջավայր ստեղծել, դա ռադիոէլեկտրոնային միջավայր է, դա օպտիկական միջավայր է, որ հակառակորդը չկարողանա իր տեխնիկական միջոցները կիրառել, որում դու ստեղծես այնպիսի միջոցներ, որը կարողանան տարբեր այդ միջավայրում կարողանան ճշգրիտ աշխատել, գործել։ Տարբեր երկրներ տարբեր ձև են։ Իհարկե, այստեղ կա նաև հանգամանքը, որ անպայման դու պետք է արդեն արկա աշխարհի այդ նորագույն նվաճումներն այդ ոլորտների ուսումնասիրես եւ դրա վրա ավելացնես քո գիտելիքները։ Ռազմավարական նշանակություն ունի այս դեպքում նաև օրինակ արբանյակները, եթե հաշվի առնենք, որ 2010-ական թվականներին օրինակ Ադրբեջանը ու բարձրացրեց երկինք իր արբանյակները եւ այս պատերազմի ընթացքում 2020 թվականի հպարտորեն հայտարարեց, որ այնտեղից էր ինքը ամեն բան վերահսկում։ Իսկ մենք ըստ ցեզ կարող ենք ունենալ այդ արբանյակները եւ դա մեզ ինչ կտա ռազմական առումով։ Իհարկե մենք կարող ենք ունենալ, ասեմ ավելին, որ արբանյակներ հայկական ունենալու եւ արձակելու համար նախնական ուշագրեր ստորագրվել են Ռուսաստանի հետ, այսօր մի քանի երկրների հետ կարելի է պայմանագրերը ստորագրել եւ արբանյակներ ունենալ։ Արբանյակները, երբ որ մեծ տարածքի երկրներ են, նրանք կարողանում են կոմունիկացիան ղեկավարել տեզերքից, որը ավելի հեշտ է։ Ասացիք Ադրբեջանի համար, Ադրբեջանը 3 արբանյակներ ունի՝ կոմունիկացիոն եւ օպտիկական հետազոտման համակարգեր։ Լրիվ իրական է Հայաստանն ուղարկի, Ադրբեջանի հիմնական ուղարկիրը ֆրանսիական, եվրոպական տեզերական ընկերության միջոցով, այսօր բացի եվրոպականից կա նաև ռուսականը, կա նաև չինականը, որոնք բավականի մաչելի կերպով պատրաստվում են եւ ուղարկում են արբանյակներ ցանկացած երկրների պահանջներին համապատասխան, դա կարող է լինել եւ հետախուզական, եւ կոմունիկացիոն, եւ օպտիկա-էլեկտրոնային, եւ բնապահպանական մի քանի ֆունկցիաներ կարող են կատարել։ Պարոն Սահակյան, իսկ բացի Հայաստանի Հանրապետության, նաև Արցախի Արևմտյան Հայաստանի ռազմական աշխարհագրությունը ուսումնասիրելիս ինչ կարևոր բաներ եք բացահայտել, որոնք որ մենք կարող ենք ցանկացած պահին օգտագործել, եթե իհարկե դա ռազմական գաղտնիք չի, ուղղակի կուզեմ պատմել այդ մասին ինձ։ Իհարկե գրքի մեջ չի բացված ոչ մի ռազմական գաղտնիք, գրքի մեջ տարես այն տեսական մասը, ինչը հետազոտողները իրենց համար կարող են գտնել եւ անհրաժեշտ տեսական եւ ինֆորմացիոն բազայ վրա կարող են տալ ավելի կոնկրետ առաջադրանքներ, ավելի կոնկրետ առաջարկներ երկրի մասին։ Պատմական մասը գրքի որ ներկայացում է Հայաստանի ռազմական աշխարհագրություն, այն բնական միջավայրը, որտեղ ձևավորվել է հայ ժողովուրդը, որտեղ ձևավորվել է հայ այլ, օրինակ ասենք առաջին անգամ հայկական լեռնաշխարհում օբսիդիանը կարողացել են նետի սայր սարքել ոչ միայն ռուսի, այլ ռազմական գործողությունների համար։ Աշխարհում առաջիններից մեկը մեր մոտ մետաղը օգտագործել են սուր պատրաստելու համար, մեծամորի հնավայրից գտել են այդ մնացորդը։ Առաջին անգամ հայկական լեռնաշխարհում է ձին ընտելացվել որպես ռազմական գործողությունների իրականացման համար միջոց, դա նույնպես վերին նավերի պեղումների ժամանակ հայտնագործում է, որ ազատվել է եվրոպական մի քանի հեղինակավոր համալսարանների կողմից։ Կենթանները էլի օգտագործել են հայոց պատմության մեջ, կա վիմաքանդակների ձևով եւ Հայաստանում եւ Պարսկաստանում,
որ Հայաստանում օգտագործել են նաև մեղուները ռազմական նպատակներով, օրինակ դեղին չար մեղուները ավակում են պարսը, գործում են ինչ որ որտեղ գործում են գունդ, որտեղ պարսը հավաքվում է, այն զինվորը, որ պետք է պարսը վերցներ, հատուկ յուղով ոցում է, որ այդ խայթոցները իրան մեծ վնաս չտան, եւ շպրտում էր այդ փայտով, շպրտում էր հակառակորդի զորքի մեջ, երբ որ զորքը զրահը պատահած էր, մեղուները զրահի տակից սկսում են գծել, դրանք փոխում են զենք ամեն ինչ ու հաղճում են, եւ այդ շատ հետաքրքրել է նույնիսկ մոնղոլական արշավանքի ժամանակ մոնղոլներին, որ կարողանան այդ նորամուծությունը վերցնեն իրենց մոտ կիրառեն, կամ նավերը գրավելու համար կճուճների մեջ օձեր են հավաքել, եւ այդ կճուճները շպրտել են հակառակորդի նավի վրա, կճուճը ջարդվել է, օձերը դուրս են եկել, ամբողջ նավի առանձնակազմը թռել է ջուր, եկել են նավը գրավել են։ Այսպես հետաքրքիր էպիզոդներ կան մեր ռազմարվեստի պատմությունից։ Արցախի համար բերված օրինակներ, ինչպես կարելի է ջրային ջրանցքները, գետերը, հողերի տեսակները, անտառները, անտառները, նոր տնկող անտառներն օգտագործել պաշտպանունակությունը ավելացնելու համար։ Մենք ի՞նչ տեսանք այս պատերազմից, որ անօթաչու թռչող սարքերը չէին կարողանում օգտագործել էֆեկտիվ անտառապատ տարածքներում։ Բնականաբար դրա համար անհրաժեշտ է ռազմավարական օբյեկտները քողարկել անտառներում, կամ եթե անտառներ չկան, ուրեմն դուես ծառեր տնկում, որովհետև այդ անօթաչուն չի կարող մխրճվել ճյուղեր արանքով, հասնել օբյեկտին հարված հասցնին, և երկրորդն էլ այդ ճյուղերը քողարկում են ուղղակի օդից։ Մի շատ դեպքերում չի էլ կարող Երևան։ Այո։ Պարոն Սայադյան, այս պահին նոր սերունդը ըստ ձեզ ինչքանով է հետարքրված ռազմական աշխարհագրությամբ այս ոլորտում, խնդրեմ եզրափակենք թերևս այս հարցով։ Ուրեմն մինչև հրատարակել նախ դեպքի պատմությունը մոտ 20-25 տարվա պատմություն, ես ասած իմ անձնական փորձից Արցախյան առաջի պատերազմից հետո եւ հետագայում գիտական, ասենք տեխնատական թեզ պաշտպանելով անցել ենք առաջ, եւ ընթացքում քննարկումներ են եղել տարբեր վայրերում, եւ համալսարաններում, ռազմական համալսարանում զինվորների հետ քննարկում, իմ մարտական ընկերների հետ քննարկում, զինվորների հետ տարբեր տեղեր, որտեղ իմ աշխատանքի բերումով ստացվել է այդ բաները, հետաքրքրություն իհարկե շատ մեծանում, երբ որ օրինակներ ես բերում, ինչպես կարելի է օգտագործել, եւ իհարկե այդ ամբողջ գիտելիքները, եթե մենք ասենք սաղի մասն, մենք բոլորս պետք է հավաքենք, ամփոփենք մի գրքում եւ այդ գիտելիքները փոխանցենք։ Ասում են, նույնիսկ եթե գենով փոխանցում այդ ամբողջ գիտելիքները մի սերունդից մյուսներին, բայց ինչու՞ չէ, կարելի է ամբողջ ամփոփել գրքերի տեսքով եւ փոխանցել երիտասարդ թերունին։ Ամեն մեկը այս նոր պատերազմների ժամանակ էլ մենք տեսանք, ինչքան հնարամտություններ են ցույց տվել մեր զինվորները տարբեր տեղեր խաբելով հակառակորդին, գերակայություն ստանալով հակառակորդի նկատմամբ տարբեր բնական պայմաններով, եւ այդ դիտելիքները մեկի-մեկի հատիկ-հատիկ հավաքվի եւ դեպի տեսքով ամփոփվի ու երիտասարդ սերունդին փոխանցվի։ Այսօր մենք ասում ենք երիտասարդ սերունդ, բայց 44 օրվա ընթացքում նրանք կարողացան եւ դիտելիքներ, եւ իրենց արածով, եւ ստացված արդյունքով ասում տղամարդու, ասում ծերունու արդեն կյանք ապրած մարդու պես կարելի խոսել տաների մասին։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար եւ հույս ունենք, որ այս գիրքը մենք ավելի մանրամասն կքննարկենք ձեզ հետ մոտակա ժամանակաշրջանում։ Շնորհակալություն։ Սիրով։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Համիկ Սայադյանի հետ, կհանդիպենք։